Հայաստանի Հանրապետության խոշորագույն գետերից Հրազդանը, որը նաև մեր քաղաքամայր Երևանի գլխավոր գետն է, կարևոր նշանակություն ունի յուրօրինակ էկոհամակարգ ձևավորելու գործում։ Հրազդանի և դրա վրա կառուցված Երևանյան լճի աղտոտումը կանխելու նպատակով Երևանի քաղաքապետարանի կողմից դեռևս նախորդ տարի տեղադրվել էին երկու աղբավորսիչ ցանցեր։ Դրանք տեղակայված են Արաբկիր և Շենգավիթ վարչական շրջանների գետի հունային հատվածներում։ Երկու կայանների կառուցման համար Երևանի քաղաքապետարանը ծախսել է շուրջ 120 միլիոն դրամ, եւ այս տարի մենք նախապատրաստել ենք եւս մեկ մրցույթ, այսինքն եւս մեկ աղբավորսիչ կայան կտեղադրվի արդեն Արաբկիր վարչական շրջանում գետի հունով մի փոքր վերև։ Մաքրման սարքերն իրենց հերթին, սակայն մայրաքաղաքում մաքուր կենսամիջավայր ստեղծելու գործում կարևոր է նաև բնակիչների դերը։ Մեկ տարվա ընթացքում մեր մոնիթորինգի արդյունքները ցույց են տալիս, որ երկու աղբավորսիչ կայանը միասին շուրջ 75 խորանարդ մետր աղբ են հավաքել։ Ուզում եմ քաղաքացիներին խնդրել, հորդորել, որպեսզի ավելի զգոն լինեն, ավելի մեծ ուշադրությամբ եւ հոգատարությամբ վերաբերեն բնությանը։